Մենք որ ասում ենք հիմա այստեղ եւ հիմա, հա, հիման, հիման կազմված է շատ փուլերից անցյալի Այսինքն մինչև այդ Անտյալի փուլերը չեմ լինում, հիման չի գալիս։ Ճիշտ է, կան այդպիսի մտքեր եւ մանավանդ հիմա շատ են, որ ապրի հիմա այս պահին այս օրով, բայց իրականում եթե դու ճունես Անտյալ, դու մանկուրտ ես։ Դու զոմբի ես, դու ով ես, եթե դու Անտյալ չունես, եթե դու չես դիտակցում, թե դու որտեղից ես, ես եկել։ Անտյալում ունիքան կարևոր բաներ կան եւ իմ կյանքում, եւ իմ նախնիների կյանքում այնքան կարևոր հիմնակարեր կան որոնցից ես չեմ կարող հրաժարվել եւ որը որ, որ ես ելել եմ ինձից հիմա եւ դա ելել եմ նրա համար որպեսի տանեմ դեպի ապագա եւ ոչ ինձ համար այլ իմ զավակների իմ մեր զավակների մեր thorns-երի մեր սերնդի համար մեր հայրենիքի համար մենք պիտի իմանանք անցյալը եւ տարածակ տարածային եւ ժամանակային առումով, որովհետեւ իմ կարծիքով ոչ ոչ մի ժամանակային երևույթ չի լինում տարածությունից դուրս։ դա միասին է։ Երկրագնդի վրա մեր հայրենիքում այստեղ, այս վայրն է, որը ինձ համար սրբություն է։ Իմ ընտանիքում երկու աշտամունք էր։ երկու աշտամունք կար հայրենիկ եւ զավակներ, մեր ընտանիքի ներսում եւ այդ աշտամունքը հայրենիկի եւ ապագա սերնդի նկատմամբ ես փոխանցել եմ իմ հաղորդել եմ նաեւ իմ երեխաներին եւ նրանք էլ են աշտում իրենց հայրենիկը այստեղը եւ ապրում են հիմա նրա համար որเปզի ապագայում այստեղը այս մեր հայրենիկը հարատեבי ամեն ինչ կփորձում են անել սկսած երեխաների դաստիարակությունից ավարտված հնարավորինս ամեն ինչ ինչ որ կգա մեր ձեռքից մեր հայրենիքի համար անել ապագայում հիմա եւ դա իհարկե գալիս է գալի մեր անձիալից okay իմ ամերիկի տատիկը եւ պապիկը եղել են գիմնազիայի ուսուցիչներ իմ տատիկը արդեն նրանց դուստր եւ նրանց մի քանի դուստրերը նրանք բոլորը կրթված էին Իմ տատիկը երկու ֆակուլտետ է ավարտել համալսարանի, ավարտել է ժամանակին ռուսական բանասիրականը եւ երկենսաբանության ֆակուլտետը։ Նրա ղույները մաթեմատիկներ էին, նրա իղպայրը գլխավոր ինժեներ էր նավթ արդյունաբերող, այսինքն շատ, այսպես գիրտ ընտանիք էր։ Եվ բնականաբար իմ մայրն էլ նրանց զավակներ որը միշտ հպարտանում էր որ իր մորական կողմը մայրիկի մայրիկի մորական կողմը հալաբյանների ցեղից են եւ հալաբյանները կարող հալաբյան ամենավառ ներկայացուցիչներից է այդ Գերդաստանի եւ ասեի որ նաեւ շատ վառ ներկայացուցիչ Չերվիլիմիր Խլեբնիկովը որը այդ ազգանունը չեր կրում բայց նույնպես այդ Գերդաստանի ծնունդ էր Հետա քրքիր է որ հորս կողմն էլ շատ հետա քրքիր պատմություն ունի հայդիկի Երևի նախապապերից չեմ կարող ասել որ մի պապը եղել է Հովսեփ Փաշան, որը Նուբար Փաշայի հետ Եգիպտոսում նույն քաղաքական գործիչների նրանք միասին էին աշխատում եւ շատ լուրջ գոր, ներդրում ունեին Եգիպտոսի տանկում նրա գազмаվորման կյանքում վերջին տարիներին մայրը տվեց ինձ մի լրագիր, որտեղ եգիպտ եգիպտական թերթերից մեկում այդ եգիպտական թերթեր գրված էր արաբերեն այդ հովսեփ հեկեկյանի պատմությունը։ Այսպիսի նախնիներ եմ ես ունեցել, եւ ես իմ ամբողջ կյանքում եւ հիմա նույնպես անընդհատ մտածում եմ, թե ես ինչքանով եմ արժանի նրանց, ինչքանով եմ կարողանում արժանանալ նրանց որպես նախնի ունենալու դամեց պատիվ է եւ մեծ փորձություն է ես ինստիտուտում գերազանցիկ դարձա միայն այն, այն պատճառով որ բոլորը գիտեին որ ես Էլմիրա Հեկիկյանի աղջիկն եմ ես ստիպված էի գերազանց սովորել չբացակայել որովհետեւ դա իմոր պատիվն էր իմ հորը հատուկ է ին ճանաչում բոլորը եւ երբ ես թղթապանակ համար հաղորդում նեի անում ռադիոյով դա այդպես դերասաններով լրագրագ լրագրողական եւ ղեղարվեստական հաղորդում էր գումարը դերասաներին շատ չնչին գումար էր տրվում այդ ժամանակ եւ քանի որ շատ չնչին էր գումարը գրում էին ինձ վրա եւ ես պիտի բաժանեի այդ գումարը դերասաններին մեկ անգամ ինչ որ մեկը ինչ որ մինիստրի ժամանակ հարցրել է բայց դուք այդպես ադ է գումար անընդհատ գրում եք ամ նայ վրա եւ նա պիտի դուք մի անգամ ստուգելեք ու më տվել ինչքան է տվել ինչ չնայած ես միշտ ունեի գրանցված տොරագրում էին դերասանները որ ինչքան են ստացել ես այդ փաստաթուղթը ունեի բայց այդ նիստի ժամանակ մարտիկ որոնք տեղի ած չեն հարցը բարձրացրել են երեւի ֆինանսների քննարկումը Եվ այն Մարտիկյանը, որ իմ հորը ճանաչում էր, ասել էր. «Ինչ է քոսում։ Նարծում Հեկեկյանի աղջիկն է։ Ոնց կարող ենք մենք կասկածել նրա ազնվությանը։ Դա անհնար բան է։» Ուզեի, ցուզեի, ես պետք է համապատասխանեի իմ ցնողների դիմագծին, իմ ցնողների թողածին, եւ կարծում եմ, որ դա ես արել եմ ուզելով անշուշտ մեծ ցիrov Ես շատ խոնարհվում եմ իմ բոլոր նախնիների արժեվ։ Այստեղ եւ հիմա։ Ինչ վերաբերում է այստեղին, ապա 쌓 իմ Ամինասիրիլի տեղն է։ Քանի որ ես այստեղ եմ մեծացել, կարելի ասել 쌓 իմ առաջին մանկապարտեզն է եղել, որովհետեւ 2 տարեկանից 1 տարեկանից ես այստեղ եմ վածվզել, իհարկե իմես չէին թողնում դարպասից դուրս գալ, որովհետեւ նորքի անտառներում գայլեր ել կային բայց ես ամենահարազատ տեղն եմ տնից հետո եղել։ Ես այստեղ ապրել եմ, իսկապես ապրել եմ, սկզբում մի մանկությունն անցել է այստեղ։ Հետո այստեղ ես մեծացել եմ, իմ պատանեկությունն էլ է այստեղ անցել։ Ես այստեղ նկարահանվել եմ առաջին հերոստատեսության, առաջին միջազգային դափնի առաջին տեղ գրաված ֆիլմում որը 엘미ра Հեկիկյանը մայրэс նկարահանել է եւ կոչվում է մինչեւ 16 տարեկաններին թույլատրվում է այնտեղ ես մատուցող ուհի եի խաղում աշխատում այսպես ասած եւ այդ ֆիլմը միջազգային դափնիներ բերեց հերոստատեսության եւ երկար տարիներ ոչ մի բան ոչ ոք չանցան դրանից ես նաեւ ոգնում եմ այրիկի վորոշ ներկայացումների ժամանակ Հիմա որ ասում են տեսախցիկ, երևի այն ժամանակ պիտի դրան ասեին ոչ թե տեսախցիկ, այլ տեսամրոց, որով էլի շատ մեծ էին եւ այդ տեսախցիկի անիվների տակը այս նստում ե, միասին, ոպերատրը, է եւ միասին օպերատորը ինձ եւ այդ տեսախցիկը տանում է եւ կենթանի եթեր է եւ երբ մայրս բեմադրություններ էր անում այստեղ հերոստատաթրոնում ինձ հիմնականում հրաβիրում էր եր երկու պատճառով, վերում է ուղիղ եթերի երկու պատճառով նախ երشاد ծրնկուն ծիծաղ ունեի որը հիմա չունեմ ափսոս եւ վարակի չեն ին ծիծաղը եւ երբ պետք է միանգամից որ դերասանները շատ միանգամից լավ ուրախ ծիծաղային ծի ես գիտեի տեղը ես սկսում եի ծիծաղել ծի ծի բարակում էին եւ բոլոր դերասանները եւ ուղի եթերում շատ ուրախ զվարծիծաղեր էին լինում եւ երկրորդը որոշ մեծահասակ դերասաններ եւ երիտասարդ դերասաններ եթե իրենց ռեպլիկները մռանում էին ներկայացման մեջ ես տակի ծարակ շատ կամած հուշում եի որովհետեւ անմիջապես երրորդ փորձից ամբողջ տեքստը անգիտ գիտեի երբ մեծացա արդեն այստեղ սկսեցի աշխատել և աշխատում եի իմ շատ սիրելի խմբագրությունում, որը կոչվում էր արթունաբերության խմբագրություն, արթունաբերական հաղորդումների խմբագրություն, եւ երկու շատ հաճելի հիշողություն ունեմ, երկու ուգությամբ հաճելի հիշողություն ունեմ։ Առաջինը որ շատ լավ կոլեկտիվ էր, լավ գործընկերներ ունեի իրար օգնում ենք, իրար հասնում ենք, ինչ որ մեկի հաղորդմանը բոլորըս հավակվում ենք, եթե մեծամասնաճարտում էր եւ բոլորըս նույնիսկ ասենք, ոչ մեկը չի ասում, ես ռեժիսոր եմ, ինչու պիտի գնամ, ասենք Աբաջանի հաղորդման եւ դառնամ պոմրեժ կամ ասիստենտ, հա, իր օկնական։ Բոլորըս ամեն ինչ անում ենք, որ խմբագրության հաղորդումը լավ լիներ։ Սա մեկ, եւ բոլորին շատ սիրում եմ, հիշում իմ Գործընկերներին եւ Վահանին եւ Նետային եւ Անահիտին, Սոնային, և երկրորդ ուղղությունը շատ հաճելի էր ինձ համար, որովհետև այդ տարիներին ես Քաջարանից ոչ միայն Ալավերտի ամբողջ Հայաստանը ոտատակ տվեցի։ Մենք անում էինք հաղորդումներ գործարանների փոխրումից, խնդիրների եւ հաջողությունների մասին, նկարահանում էինք ֆիլմեր, բոլոր գործարանները մտել ենք։ Շատ տիտակներ մարդկանց ենք շփվել գորցունյա բանորներ որոնք գիտեք միշտ մտեսակ մի ուրիշ կերպ են վերաբերվում այսպես կոչված մտաավորականներ այդ խավին բայց ես բանորների մեջ այնքան ինտելիգենտ եւ մտաավորական մարդիկ եմ հանդիպել այդ իմ շրջագայությունների ժամանակ այնպիսի մտքեր էին արտահայտում այնքան գիտակեին իրենց գործի մեջ ոչ բոլորը բնականաբար բայց կային որոնց ես հիմա մտովի վեր հիշեցի եւ ելի շատ ջերմ հուշեր արտնացրեցին նրանք իմ մեջ ա, նույնիսկ երբ ես այդեղից հետո իջա քաղաքի կենտրոն հանրային ռադիո իմ կապը այս հիմնարքի հետ չկտրվեց եւ ես այստեղ արդեն Երևան ստուդիայում բազմաթիվ ֆիլմեր կերկնօրինակեցի, շատ հետաքրքիր եւ դրուֆոյի համաշխարային մեծություն համարվող ռեժիսորների ֆիլմերը եւ հերոստա սերիալ եւ մուլտֆիլմեր, այնպես որ այդ կերկնօրինակման աշխատանքներն այստեղ արեցի եւ որոնք շատ-շատ հետաքրքիր էին եւ ես լավ հիշում եմ 90-ական թվականներին, ինչպես մենք Սառը ստուդիայում նստած լրիվ ցուրտ այս շենքում առաջին հարկում այնքան ցուրտ է որ մենք խոսում ենք եւ գոլորշի էր դուրս գալիս Փառկաստո մենք ընդամենը կրկնօրինակում ենք եւ այդ գոլորշին եթերջեր գնում եւ հետո մենք դուրս էինք գալիս Արթուր Կարապետյանի Սարգիս Նաջարյանի հետ շատ կրկնօրինակումներ են ենք արել եւ ոդկով իջնում էինք ոչ թե խաղակ, որովհետեւ ձյուն, ծմեր եւ ցուրտ, բայց մենք աշխատում էինք եւ աշխատում էինք սիրով որով հետեվ հասկանում ենք, որ մենք ինչ որ մի հաճելի պահ ենք ապրելում մեր հերոստատիտողին եւ նրանց համար մենքանում ենք հնարավորինս։ Ռադիոն շատ հետաքրքիր նորություն է որ դու ճես Երևանում, որ նորություն է որ դու պիտի կարողանաս ձայնով այնպես ներկայացնել այն ինչ որ դու զգում ես, այն ինչ դու մտածում ես, որ ռադիո լսողը, ունկնդիրը պակասը չզգա քո տեսանյութի։ Բարդ բան է դա իհարկե, բայց տարիների հետ հաղթահարվում է և շատերն են սիրում ռադիո։ Այն ժամանակ մենք ունեինք շատ եթա կրկի ծրագրեր, ծայն մեծած, մեր մշակութային խմբագրությունն օներ։ Իհարկե ունեինք եւ երգի ցանկ եւ հումոր, որտեղ ես աշխատում էի շատ եւ ծայն մեծացում։ Խորենացուց ոչ միայն ժամանակակից, չգիտեմ, կանեջի արտասահմանյան ժամանակակից մտածողների հաղորդ գործերից հաղորդումներ ենք անում եւ դրանք շատ կարեւոր էին բնակչության ինտելեկտուալ զարգացման համար։ Այս ես ռադիո շաթեմ սիրում։ Ես հիմա աշխատում եմ մի ծրագրի վրա, որը կոչվում է Մեր Զայնադարանի ֆոնդից։ Բայց პარալել չեմ վերցնում Զայնադարանի ֆոնդից ինչ-որ մի ծայնագրություն, այլ փորձում եմ կամ դրա մասին զրույց տալ, տանել կամ ինչ-որ մի ձևով ներկայացնել, եւ նա, նաեւ ժամանակակից մեր ծայնագրություններ, այսօրվա ծայնագրություններ եմ կատարում, որոնք դեռ չկան մեր ցայնադարանի ֆոնդում անում եմ նաև ֆոնդի համար ցայնագրություններ եւ դա ինձ համար շատ հաճելի է ես այնտեղ նորից ինձ գնում եմ իբրեւ տան դեպնական եմ ես ռադիոյում աշխատում եմ 1990-ական թ 90 թվականից այսինքն 32 տարի քիչ չէ իմ մայրը ինձ պատմում էր որ նրա տատիկը նրան ասել է այնպես հերու որ այ մարդիկ կամ որոնք չգիտեն, չունեն, ճունևոր են։ Եվ նրանց ինչ որ մի ձևով ֆինանսապես կամ ասենք նյութապես օգնելը, դա կարևոր գործ է, մարդը պետք է դա անի, դա բարի գործություն է։ Եվ այդ բարի գործությունը ամեն մարդ պետք է անի։ Դասախոսը, դասավանդողը նույնպես բարեգործություն է անում, որովհետև նա տալիս է իր գիտելիքից մի մաս, եւ դա նույնպես բարեգործություն է եւ դա դուք պետք է անեք եւ դա շատ կարեւոր է մանավանդ ապագա սերնդի համար։ եւ այդ ապագայի մասին մտածելը ինձ ստիպեց, որ ես անպայման փորձեմ իմ գիտելիքները, որոնք ես ստացել եմ Մոսկվայում, անպայման հաղորդեմ նաեւ իմ սանողներին։ Ա ես աշխատել եմ տարբեր տեղերում որպես դասախոս սկսել եմ հետաքրքիր է որպես ուսուցիչ աշխատել եմ Ռոմանոս Մելիքյանի երաժշտական ուսմնարանում հետո այնտեղից արդեն որ հասկացա որ դա իմն է ու ես դա սիրում եմ նոր մեկնեցի մոսկվա սովորեցի վերադարձա եւ ինձ այն ժամանակ շատ հադ, սիրելի Ռոբերտ Շուգարովը, որը նաև Արկադի Շուգարովի իմ մեծ բուհի դասախոսներից մեկի եղբայրն էր, շատ լավ երաժիշտ, շատ, շատ մեծ երաժիշտ էր, հraviretz ինձ կոնսերվատորիայում դասավանդելու հռետորական արվեստ։ Որից հետո ես եկ, եկ, եկա արդեն Ղեարվեստատատերական ինստիտուտ, այն ժամանակ այդպես էր քոչում եւ մնացի։ Մնացի ու մնացի։ Իմ դասավանդումը շատ սպոնտան է։ Ես գալիս եմ ուսանողից։ Ինչ պահանջ զգում եմ, որ նա ունի, ես այն էլ նրան հաղորդում եմ։ Ես պիտի սիրեմ ուսանողին, որ կարողանամ իմ գիտելիքները նրան հաղորդել, իմ որ նրա հետ կարողանամ աշխատել։ Մինչեւ այդ ցերը փոխադարձ ցերը չի լինում։ Երբեք ստեղծագործող անհատը չի կարող ծածվել եւ ստեղծագործել, չէ՞ որ իմ Իմ առարկան կոչվում է բեմական խոսք, այսինքն դա գեղարվեստական խոսք է։ Իսկ գեղարվեստական խոսքի մակարդակին հասնելու համար իհարկե կան Ա, առաջին քայլերը, որ նախ եւ առաջ դա մայրենի լեզվի ուղղախոսությանը տիրապետելն է, գիտելիք ունենալն է, որովհետեպ ցավոք դպրոցում այնքան էլ լավ հիմքերի վրա դերված չեն օղախոսության օղախոսությունը դա 4-րդ դասարանում անցնում են այս կանոններն ու մորանում են։ Եվ հետո արորյա խոսքում են գրում։ Իսկես անընդհատ բացատրում եմ ուսանողներին, որ արորյա խոսքում դու պիտի լինես այնքան ղիթ, որ իրավունք ունենաս բեմ բարձրանալ եւ բեմում կարողանաս քո խոսքը ասել հասարակությանը։ Դու պիտի լինես, դու պիտի դառնաս դու պիտի կըթվես դու պիտի իրավունք ունենաս բեմում կանգնելու իսկ դա դա գալիս է առաջին հերթին գիտելիքից հետո բարձրանում ենք կամած կամած արդեն եղարբիստական ստեղծագործության մեկնաբանման մտածման եւ արդեն երբ դու հասկանում ես թե ինչ էր ուզում հեղինակը դրանից հետո նոր դու իրավունք ունես ինչ որ կո մտքերն արտահայտելու որ դեր հաստատ Ա, Հակոբ Պարոնյանի Շեքսպիրից առայժմ դեր 17-18 տարեկանում դու առայժմ ավելի խելացի ու ավելի գրագետ ճես։ Ուրեմն դու պիտի նրանց հասկանաս, որ հետո քոնններ մեր بەرես, որ հիծանիվ չհայտնagorձես։ Եվ ա, այդ ճանապարով ենք մենք անցնում։ Գեղարվեստական խոսքնել միայն այն, այն դեպքում կլինի կլ ուսանողի համար հասկանալի եւ հասանելի, եթե ուսանողը քեզ հետ անկեղծանա, քեզ հետ լինի նույն ալիքի վրա։ Հակառակ դեպքում սա այն դիտելիք չի ճշգրիտ դիտելիք չէ որ ներդնես, պահանջես եւ ասես դա է, սա է եւ դու դա պիտի իմանաս։ Ոչ մենք միասին ենք ստեղծագործում։ Եվ այդ միասին ապրելու, միասին ստեղծագործելու ընթացքում ինչ որ մի արդյունքի ենք ածնում։ Վերջերս մի յերիտասարտ եկավ բավական հաճելի արտակինով եւ գեղեցիկ զայնով ասած ուզում եմ որ դուք ինձ սովորեցնեք։ Ես հասկացա որ այդ յերիտասարտին պետք չէ ոչինչ սովորեցնել։ Նա գրագետ էր։ Եվ նա ինքնուրույն կկարողանար գտնել իր ճանապարը, պետք էր միայն մի, մի փոքրիկ ուղղություն տալ նրան։ Բայց լինում են դեպքեր, երբ դու նստում ես եւ երկար մշակում ես այդ անմշակ քարը, ինչեւ նրանից ինչ որ մի փոքրիկ բան դուրս կա, տարբեր են լինում։ Եվ բոլոր ցերունդների մեջ լինում են տարբեր մարտիկ, տարբեր ունակությունների։ Լինում են ուսանողներ, որոնք եկել են Թատերական ինստիտուտ հայտնելու նկերտումներով կամաց կամաց հասկանում են առաջին կուրսի ուսանողները միշտ տարբերվում են հենց ինտենսիվ, որոնք դարձան արդեն 4-րդ կուրսի ուսանող։ Նրանք լերի փոխվում են, հղկվում են, եւ դա մեր բուհի առանձնահատկությունն է։ Բոլոր մեր դասախոսները, մեր իմ բոլոր գոհակաները մարդուն պիգմալիոնի նման դարձնո են մի շատ ավելի հետաքրքիր կերպար, այնինչ որ նրա մեջ կա բայց նա դեռ տեղիակ չէ եւ հխկում են եւ դարձնում են եւ այդ առումով մեր թատերական բուհը շատ գրավիչ է հիմա շատ են ասում ինտերակտիվ դասավանդում այդ ինտերակտիվը թատերական ինստիտուտում եղել է առաջին օրվանից երբ այդ բառը դեռ չեր հնարված բայց բոլոր դասախոսները սկսվա սկսած գարագաշից հայկուհի գարագաշից հետո այնտեղ ավելի երիտասարթ էին այն ժամանակ հրաճուի ջինանյան, մետաքսե սիմոնյան, էլիզա գուլիսերեան, հեգինե հովանիսյան, բոլորը այդ դրանք իմ մեծերն էին, անահիլ ղազարյան իմ դասախոսներ, որից հենց այդ ձևն ենք մենք սովորել դասավանդման եւ որը միակ ստեղծագործական բուն միակ դասավանդելու ձևն է։ Որը շատ ժամանակակից է այսօր հնչում։ Այսինքն այդ անթալից մենք եկանք հիմա եւ դեռ դա կգնանք դեպի ապագա։ Բոլոր ժամանակներում թատերական կյանք ունեցել է այդ ծերուվարումները եւ դա բնական ուն է։ Կբարձրանա ինչ որ մի ալիք, կստեղծվի ինչ որ մի բան, հետո նա պետք է մարի, բարտադրի։ Ինչպես օվկիանոսում ալիքները չեն կարող անընդհատ բարձր լինել, նրանք պետք է հետո հանգստանան, որ հետո նորից սկսվի մի ինչ որ ալիք։ Եվ այդ ալիքները ինչպես անցալում են եղել ամենա وارանցալիցս կսած, այնպես էլ հիմա են եւ ապագայում էլ են լինելու։ Եվ եթե ինչ որ մի պահի, ինչ որ մի տեղ մեզ թվում է որ սա բարձրագետի, ինչ որ ցգտում է, բարձրանում է ինչ որ ուղությամ, ապա մենք պետք է պատրաստ լինենք, որ նրանք կարող է հետո անկում ապրել։ Որևէ թատերական ստուդիա, որը ստեղծվել է նույնիսկ Մոսկվայում, որը շատ առաջա տարեր, Տաբակովի ստուդիան, այս թատրոնն այն թատրոնը, նրանք ստեղծվում են, ողքեորվում են անունեն գեղեցիկ, հետաքրքիր, հիշարժան, բար առկայացումներ, հետո հանկարծ գալիս է пассив վիճակ, կրկնում են իրենք իրենց, հังստանում են, լինում են միշտ բար դերասաներ, դա ամեն անգամ, նրանք նրանք ծնվում են միշտ բար դերասան ամեն թատրոնում ծնվում է մանավանդ մեր ազգում, որը շատ թատերային ազգ է։ Մեր ժողովրդի մեջ, եթե ասենք Մանգաս երիտասից 1-ը հաստատ լավ դերասան է։ Կրթել է պետմիային։ Ուզում եմ ասել դերասանները միշտ կան ռեժիսորների խնդիրն է թե ինչ մտածողություն կունենան, ինչքանով հետագրկի։ Այս տարի մենք ունենք հետագրկի շրջանավարտներ ռեժիսորային կոկսում, եւ ես կարծում եմ, որ ես լավ հատ էսօրն եմ վերաբերվում դրան։ Ես կարծում եմ, որ այո, լավ հետագրկի երիտասարդների շնորհիվ կարող են լինել հետագրկի միջոցառումներ։ Հետագրկի դրագրեր կան արդեն այսօր էլ կան թատերական աշխարում եւ ես կարծում եմ որ հիմա մեր հանդիսատեսը շատ դժգոհելու տեղ ունի իհարկե կան եւ դրամարգային ներկայացումեր դրամարգային ծրագրեր որոնք միայն աշխատում են հասարակության ցածը ճաշակի ցածը ցանկությունների վրա դա արդեն եթե մի ժամանակ 70 արիների ընդհացքում դա խեղտվում էր ինչ որ կերպ, հիմա դա ազատություն է, ծերբերել եւ իհարկե ինչ կլինի կլինի, եւ դրանք պիտի լինեն, որովհետեւ չես կարող պահանջել, որ ամբողջ ազգը լինի կիշտ։ Մենք չենք էլ կրթում ամբողջ ազգը։ Ես շատ եմ ասել դրա մասին, որ հեռուստատեսությունը, ռադիոն, լրագրերը ընդհանրապես ալիքները պարտավոր են ծերմանել եւ բացատրել, ասենք, ռաբիզը ո՞րն է, չեն հասկանում։ Ես չի հասկանում ո՞նց ազատվի։ Ես ունեցել եմ ուսան, ուսանողներ։ Ես դա միշտ անում եմ առաջին կուրսում, անում եմ դնում եմ դասական երաժշտություն եւ ուզում եմ հասկանալ ո՞վ ինչպես է լսում այդ երաժշտությունը, ինչքանով է կարողանում անկալել։ Եվ ես ունեցել եմ ուսանող, հիմա անունը չեմ տա, ով երբ միացրել է Մոցարտի 40-րդ սիմֆոնիան մի քիչ լսելուց հետո իբս էմոցիաներից դուք յեկով լսարանից ասացի չեմ կարող այլևս լսել ասացի ինչու ասաց, ինչ ասաց որովհետեւ թաղման երաժշտություն լինի ասես մոցարտի 40-րդ սիմֆոնիան այն լուսավոր ստեղծագործությունը է չի լսել մարտը չգիտի չի կարող անկալել դա եւ եթե ցանկություն կային ուսանողներ որոնք այն ու ամենայնիվ ինքը վերջը լսեցին եւ փորձեցին հասկանալ իսկ ինչ պիտի ես դրանից ստանամ խոսում էինք դրա մասին առանց այդ ընկալման նա չի կարող դառնալ եւ իսկապես այն տղան, որը դուրս եկավ այդպես էլ terase-ան լավ terase-ան չդարձավ։ Որովհետեւ այդ ճաշակը չի կար, խիղճում էր նրան, իջեցնում էր ներքে, նա չեր կարող բարձրանալ բարձր ճաշակով ինչ որ մի բան ստեղծելու համար։ Եվ ամեն ինչ այդպես է, մենք պիտի հասկանանք, մենք մեր ուսանողները անցնում են կերպարվեստի պատմություն։ Եթե ուսանողը չի հասկանում կերպարվեստը Տերասանը ռեժիսորը, եթե նա չի հասկանում երաժշտություն, ներαλλից ի՞նչ Տերասան կամ ռեժիսոր։ Չէ, որ արվեստները միահյուսված են իրար։ Մանավանդ հաթերական արվեստը, այնտեղ եւ նկարչություն, եւ երաժշտություն, եւ խոսք, եւ պոեզիա, այդ ամենը միասին է։ Եթե մի անգամ ռուս մեծ դերասաններից մեկին հարցրել էին, իսկ ինչպես է դուք դաս կրթում ձեր ուսանողներին, ասում է ես ստիպում եմ որ նրանք ամեն օր մի բանաստեղծություն անգիրան են լավ բանաստեղծություն որովհետև դա մշակում է նրանց հոգին այսինքն քաղաքանությունը արված է իրար հետ միաձուլված են եւ չեն կարող առանձին-առանձին զարգանալ նրանք միասին են զարգանում եթե ցածր է քաղաքանությունը երկրում ուրեմն չի կարող լինել բարձր արվեստ կերպարբեստ նույնիսկ որովհետեւ չէ որ մենք սկսում ենք կարդալ ուց իս վստահ են որ լավ նկարիչը պարտադիր լավ կարդացող է ընդթի կարողանում է ընתרցել եւ զկալ եւ ազդվում է եւ բնությունից եւ կերպարից մարդու բայց մարդու կերպարն էլ չէ պիտի մարդն ու կերպարն էլ է ազդում որևէ մեկին փողոցով որ դուրս գա կտեսնեք այդ մարդը ինչքան դիրք է կართացել աչքերից կերևա եւ եթե նա դիրք չի կართացել դատարկ են աչքերը նա հետաքրքիր չէ որ նույնիսկ նրա վրա այդ հայացքը հանդգստանա ուր մնաց թե էստեղ ծես նրանից մի կերպար ասենք նկարչություն նկարչական էլ չեմ ասում բանաստեղծական եւ այլն եւ այլն համ ղեղարվեստ արվեստ նու քաղաքանությունը դա այն Ասում են, որ այսինքն ես վստահ եմ դրանում կարդացել եմ, որ Նոբելյան մրցանակակիրներից 3 թե 4-ը միայն ունենին երաժշտական կրթություն։ Մնացած բոլորը շատ լավ երաժ, երաժշտ, երաժշտական կրթություն են ստացել։ Եվ նույնիսկ այնտեղին ասում է, ես չգիտեմ, ես ջութակահար ես ես եմ թե ֆիզիկոս։ Իրականում նա ֆիզիկոս էր, որովհետև ասում են, որ բար ջութակահար է, բայց այնու ամենայնիվ ջութակ նվագելը նրա համար շատ կարևոր էր ըմ դետեկտիվ մե հոմսը հա նա էլ է չէ ջուտակն եばգում այսինքն inherit-ից inherit-ը իմ կարծիքով գուցե ես խալում եմ շատերը չա դա բոլոր արվեստների հիմքն է եւ բարցեր inherit-ը լավ հիմք է հանդիզանում որ մնացած բոլոր արվեստերում մենք կարողանանք զարգանալ ինչ դերակատարում կարող է ունենալ արվեստը այս դժվարին պայմաններում դժվարին օրերում ես իսկապես ես գոնեսա ապրում եմ ամենածաներ պայման պարագայում 90-ականների մութը ծուրտը չգիտեմ բոլոր այդ նյութական զերկանքները երբեք չեն կարող համեմատվել այն հոգևոր զերկանքի հետ, որը ես ապրում եմ հիմա 40-ական թվականներին անցյալ դարի երբ շրջապակված լենինգրադում ստեղծվեց շոստակովիչի ստեղծագործությունը այլ հանճարեղությունը դա հասկանալի էր որովհետև բոլորը հավատում էին որ նրանք հաղթելու են բոլոր ցերկանքները ինչպես եւ մեր 90-ականներին մենք գրում էինք ուղիղ մեջքով որովհետև հավատում էինք որ մենք հաղթահարելու ենք եւ ունենալու ենք այն ինչին մենք արժանի ենք Իβέρջոջենք կարող մենք մտաավորականներին զատել ու մնացած մարդկանցից նրանով որ ճանangkել են մարդ, նրանք էլ են այդ բոլոր հույզերը ապրել եւ ես հիշում եմ որ մեր դրամատուրգներից Կարինե Խոդոկյանն ասաց ես զարմանում եմ որ մարդիկ բանաստեղծություն են գրում այս տարիներին Չեր պատկերացնում ինչպես կարող է այն ու ամենայնիվ ինչ որ հուսադրող մի բան գրել 20 թվականի պատերազմից հետո այ ես ինքս եմ շատ ծաներ եւ դեպրեսիոն վիճակում գտնվել եւ նույնիսկ պահ եկա որ ես չեի հասկանում ես իրավունք ունեմ մտնելու լսարան եւ ի՞նչ պիտի խոսեմ ես լսարանում այնպես որ արվեստագետներն էլ են շատ ծաներ պայմաններում երբ և, եւ չեն կարողանում ստեղծագործել բայց այ հիմա երեւի այդ ճնշ, ճնշումը հոգեկան ճնշումը որ նրանք ունեցել են փորձում է ինչ-որ տեղից ինչ-որ մի բան ազատել հոգին։ Եվ սկսում են գրել մարտիկ։ Ես շատ սիրում եմ օրինակ Հովիկ Աֆյանի արྩակը եւ մի երկու գեղեցիկ գործ ունի ինքը, որ կարդում ես ու հասկանում ես, որ այ սա հիմա ինձ հետ խոսեց այս ստեղծագործությունը։ Մեր մյուս գրողները նույնպես մեր ուսանողները գիտեք ինչ մի պահ է գալիս որ դու աչկերտ փակում ես եւ ուզում ես չլինել այս այժմ եւ այստեղ հիմա չես ուզում լինել ուզում ես վերանալ այս ծաներ վիճակից որเปզի շնչես որովհետեւ հակառակ դեպքում շնչահեղձ կլինես քո ծաներ սկացողություններից եւ փորձում են ինչ-որ բան անել եւ իմ կարծիքով նույնիսկ ոչ շատ արտառոց ոչ շատ լավ արված գործը պետք է ողջունվի, որովհետեւ դա նշանակում է, որ մարդը շնչեց, մարդու սառած կարգամած սիֆտը 20 տվականից հետո փորձում է աշխատել, փորձում է զարգերակի վրա ողել իրեն եւ ինչ որ մի բան ստեղծել իհարկե կարող է ինչ որ մեկն իրեն ապարտադրել գրել այնպիսի գործ որเปզի հանրությանը ողքեվորի ողքեշնչի բայց դա պիտի ներսից գա եթե դա ապարտադրաբար եթե ստեղծագործողն ինքն իր վրա ճնշում է ինքն իրեն ստիպում է չի կարող շատ լավ ստեղծագործություն լինել ուրեմն մենք հիմա պիտի մնանք սպասող թե մի լավ բան կլինի մեր երկրի համար եւ այն ժամանակ այ իմ կարծիքով այ Բոլոր ճմշված սրտերը կբացվեն եւ ճեղձագործությունը ավելի վառ ու պայծառ կլինի։ Այստեղ եւ հիմա ես ունեմ մի երկու մեծ երազանք։ Ես ուզում եմ ունենալ թորներ, որոնք նույնպես կդաստիարակվեն այնպես, ինչպես իմ ծնողներն են մեզ հաղորդել և կունենան իմ թորներն էլ կունենան ինչպես եւ իմ ցավակները կունենան այդ երկու աշտամունք զավակի եւ հայրենիքի եւ կունենամ երկրորդ ամենամեծ յերազանքս տեսնել իմ երկիրը բարգավաճող լինի ստեղծագործական հնարավորություններով հարուստ երկիր լինի մարդկային ռեսուրսներով հարուստ երկիր մտավորականների ռեստ մտաւորական ռեսուրսներով հարստացած երկիր, որเปզի քիչ թե շատ մի բանի մացող կարողացող մեկը չձգտի երկրից մեկնել, այլ ընդհակառակը վերադառնա իր հայրենիք, որովհետև այստեղ են նրա արմատները։ Պետք է ամեն ոք հասկանա, որ միայն իր հայրենի հողում կարող է ստեղծել բարձր արժեքներ, եւ ես կարող եմ այստեղ ասել նաե որ այո ասեն բայց իսկ Շարլ Լազնաուրը Շարլ Լազնաուրը ստիպված մեկնեց իր հայրենի երկրից նրան փոկեցին նարմա գցեց իհարկե Ֆրանսիայում բայց նա ապրում էր Հայաստանում կամել այս տարբերակը պիտի լինի որ եթե դու դրսում ես դու պիտի ապրես Հայաստանում եւ Հայաստանի համար ինչ որ արեց Շարլ Լազնաուրը մեր երկրի համար աստված տա մենք ամենք ըստ մեր տեղում կարողանան կանել եւ ես ուզում եմ միայն այդ երազանքն ունեմ ապագայում տեսնել իմ հայրենիքը այդպեսի մարդկանցով լեցուն